Ու ամեն անգամ այս ընտրություններ կոչված խաբկանքին հասնելուց, երբ բոլորդ հավատում եք, այս անգամ ուրիշ է ալնելու, դուք դառնում եք նույն լաբիրինթոսի նույն զոհը։ Դուք նմանվում եք կազինոյի տիրոջը կրելու հույս ունեցող միամիտ կործանվողի, որ ամեն խաղադրույք անելուց մտածում է, որ այս անգամ ուրիշ է ալնելու, այս անգամ ինքը կկրի։ Այդ դրա համար է, որ ոչ մի թեկնածու, ոչ մի ընտրություններին մասնակցող ուժ ռեալ փոփոխություն չի բերելու, չի կարա։ Անգամ մեծագույն ու անկեղծ ցանկության դեպքում չի կարա։ Ուստեղ անձերի հարցը չի։ Այս նույնիսկ կուսակցությունների հարցը չի։ Սա կառավարող կենտրոնի հարցն է։ Եթե իշխող ուժը քաղաքական ու գաղափարական առումով կապված է արտաքին ուժերի հետ, եթե նրա ռազմավարական աշխարհայացքը կառուցված է մենք փոքր ենք, մեզ պետք է հովանավոր այս տրամաբանության վրա, եթե նրա ամբողջ գոյության հիմքում դրված է ինչ որ կերպ պահենք պետականությունը թեկուզ ուրիշի հսկողության տակ սկզբունքը, նման ուժը կարա առավոտից իրիկուն խոսա հայրենասիրությունից, բայց պետական քաղաքականության մակարդակում երբեք չի հատի այն կարմիր գիծը, որը անցնում է իր քաղաքական պապաների գլխից։